Հետախուզությունը աշխարհի հնագույն, հետաքրքիր և դժվարին գործնեության ոլորտներից մեկն է, որտեղ հաջողության են հասնում միայն ուժեղները, ամուրները, խելոքները։ Խորհրդային միության հետախուզությունը իր հիմնադրման օրից համարում է աշխարհի ամենաուժեղ հետախուզություններից մեկը։ Եվրոպարտությամբ կարող ենք ասել, որ այդ հետախուզության հիմնադիրների մեջ էին մեր հայրենակիցներ Յակով Դավիթով Դավթյանը և Ռուբեն Քաթանյանը։ Նրանք հանդիսացել են Խորհրդային միության արտակարգ հանձնաժողովի արտաքին բաժնի առաջին ղեկավարները։ Այնուհետև Խորհրդային հետախուզության մեջ աչքի ընկան մեր այլ հայրենակիցներ, որոնց անունը այժմ քաչ հայտնի է հանրությանը։ Դրանք են այնպիսի հետախուզներ, ինչպիսին էր լեգենդար Հայկ Հովակիմյանը, Ամերիկայի Միացյալ Նահանգների ռեզիդենտը, մեկ այլ հանրահայտ հետախույզ Իվան Աղայանցը, փայլուն ունակություններ հմտություն ցույց տվեց պատերազմի տարիներին Թեհրանի կոնֆերանսի ժամանակ։ Պետք է հիշատակել, որ հայրենական մեծ պատերազմից հետո նույնպես հայ ժողովուրդը տվեց փայլուն հետախույզների, դրանցից մեկն էր Աշոտ Հակոբյանը, որին իրավմամբ անվանում են ոսկյա եռյակի անդամներից մեկը, այդ եռյակի մեջ մտնում են առասպելական Աբելը և Բենը։ Նրանց շարքում որպես եռյակի անդամներից մեկը հիշատակվում է մեր հայրենակիցը Աշոտ Հակոբյանը։ Ծանր է հետախուզի գործնեությունը, ծանր է նաև այնքանով, որ շատ դեպքերում անհնար է ժամանակին իմանալ նրանց գործնեության մասին, իսկ լինում են դեպքեր, երբ ընդհանրապես հնարավոր չէ պատմել նրանց մասին, հիշատակել նրանց անունները։ Այդպիսի ճակատագիր կարող են ունենալ մեր երկու փայլուն հայրենակիցները, սակայն բարեբախտաբար Ռուսաստանի Դաշնության համապատասխան ծառայությունները հարմար գտան նախ հայտնելու նրանց իրական անունները, հանրությանը, և ապա նաև նրանց հնարավորություն տրվեց հանդես գալու հեռուստատեսությամբ։ Այսօր հրաշալի հնարավորություն է ձեռնել մեր հանրությանը ներկայացնելու Խորհրդային միության հերոս Գևորգ Վարդանյանին և նրա կնոջը, մարտական կարմիր դրոշի իշխանաշանի ասպետ Գոհար Վարդանյանին։ Գևորգ Անդրեի Վարդանյան ծնվել է 1924 թվականին Դոնի Ռոստովում իրանահապատակ հայ Անդրեի Վասիլի Վարդանյանի ընտանիքում, որը Ստեպնոյ Ստանիցայում յուղի գործարանի տնօրեն էր։ Ընտանիքում երկու տղա և երկու աղջիկ էին։ Երբ 1930 թվականին նրա ընտանիքը տեղափոխվեց Իրան, Գևորգը 6 տարեկան էր։ Նրա հայրը կապված էր խորհրդային հետախուզության հետ և ԽՍՀՄ-ը թողեց վերջինիս հանձնարարությամբ։ Շուտով նա դարձավ Իրանի հաջողակ գործարարներից մեկը և 6 տարի ապրելով Թավրիզում, ընտանիքը տեղափոխեց Թեհրան։ Նրա հրուշակեղենի ֆաբրիկան հայտնի էր Իրանում։ 1953 թվականին մեծ հայրենասերը Անդրեյ Վարդանյանը վերադարձավ Թեհրանից Երևան, աշխատելով Իրանում 23 տարի։ Հոր ազդեցությամբ և օրինակով Գևորգը դարձավ հետախույզ։ թվին Ռոստով դոնից ծնողների հետ միասին, ինչպես պարսկահպատակ, մենք մեկնեցինք Պարսկաստան։ Դե ես 6 տարեկան հասակում էի, հայրս կապնված էր սովետական հետախոզության հետ, նա աշխատեց ընդեղ 23 տարի, հետո վերադարձավ Երևան։ Իսկ ես, նա միշտ մեզի մեծացնում էր բոլորիս, ինչպես պատրիոտ, հայրենասեր, հավատարիմ մեր հայրենիքին, և այդպես մենք մեծանում ենք։ Ես գիտեմ, որ երբ որ մեծացա մի քիչ, հասկանում եմ, որ հայրս կապնված է սովետական հետախոսության հետ, և գնալով ես էլ այդ սերս եկավ այդ բանի մեջ, ես էլ ուզեցի նմանապես հայրս ինչպես ինքներ, այդպես էլ ես լինեմ իրա նման։ 40 թվին, փետրվար 4-ին, այն ժամանակ Պարսկաստանում
սովետական ռեզիդենտը աղայանց Իվան Իվանիչն էր։ Իր հետ կապ հաստատեցի և ասացի, որ ես էլ եմ ուզում լինել շարքերի մեջ, հետախուզության մեջ։ Նա հիանալի մարդ էր, բացի որ լավ պրոֆեսիոնալ էր, նա շատ ազնիվ լավ մարդ էր, մարդկայությունը շատ կար իր մեջ։ Եվ նա իր շնորհիվ ես դարա разведчик, ինչպես ասում են, որտև նա բացի դրանից, որ մեծ գործ էր տանում Պարսկաստանում, այն ժամանակ ֆաշիստական կալոնյան մոտ 20,000 հոգի էին Պարսկաստանում, շատ ծանրաբերված էր, բայց նա միշտ ժամանակ էր գտնում, որ հանդեպ ինձ և ապագայում հանդեպ բոլոր մեր գրուպայի խմբի անդամներին, որ 7 հոգի էին, նա միշտ ուշադրություն էր դարձնում և մեզ քիչ-քիչ դարձնում էր մեզանից հետախոս։ Դժվար էր նրա համար, ես գիտեմ, բայց ժամանակը միշտ գտնում և մեզի շատ էր իր սերը տալիս, գիտելիքներն էր տալիս։ Ժամանակ ռեզիդենտ արվելու մեջ հայերը կային, ես ուզում եմ ստեղ նշեմ Արտավազդ Մանգասարյանին, որ նաև շատ ջանք տրեց մեր կրթության մեջ այդ գծում։ Քանի որ ես ընկերություն էի մանում Գոհարի եղբոր հետ, մենք մեծ ընկերներ էինք, ես ծանոթացա, երբ որ Գոհարը 13 տարեկան էր։ Ինչպես ինքը ասեց, 13 տարեկան հասակում ես ծանոթացա, որտեղ եղբորս ընկերն էր, միշտ մեզ մոտ էր գալիս, գնում էր, հետո մենք ծանոթացանք և միշտ հանդիպում էինք հավակույտներին, մեր ընկերների տարեդարձներին։ Այդպես անցավ մի քանի տարի և մեր այդ ընկերությունը փոխվեց ավելի խորը զգացմունքների և մենք սիրեցինք իրար։ Հետո Գևորգ Անդրեիչը քիչ-քիչ ինձ տալիս էր որևէ մի գործ մեր աշխատանքի, ես էլ իմ կարողությանս չափ այդ կարողանում եմ, անում եմ ամեն ինչ։ 46 թվին մենք ամուսնացանք եկեղեցում, հետո լավ հարսանիք էր, բայց ես պետք է ասեմ, որ ես 3 անգամ եմ ամուսնացել իմ կյանքի մեջ։ Բայց միշտ նույն մարդու հետ, միշտ նույն ազնավորության հետ, որտեղ միշտ տարբեր անունով, ազգանունով է եղել այդ։ Այն թվականներին մենք աշխատում էինք ֆաշիստական ռեզիդենտարայի դեմ և ես խումբ կազմեցի 7 հոգուց, որը ես ղեկավարում էիմ այդ խումբը, այդ խմբի մեջ Գոհարը միակ կիններ, մնացած տղերք էին, երիտասարդ, դրա համար մենք իրան միշտ բոլորն էլ իրան բան ուշադրություն էինք դարձնում, որ իրան շատ ինքը լավ զգա, որտեղ դժվար էր Պարսկաստանում, կնոջ աշխատել, բայց նա միշտ հերոս է եղել, միշտ լավ կատարել է բոլոր ցուցմունքները և այդպես քիչ-քիչ առաջ են գնում։ Մի անձամբի հետևից էինք աշխատում, նախքան մեզ աշխատում էր նրանց դեմ գրու մեր զինվորական հետախուզությունը, նրանք մոտ մի ամիս աշխատեցին, չկարողացան հասկանալ, որտեղ նա դուրս էր գալիս տնից, հետևից գնում էր նարուշկեն, բայց ոչ մի բան չէին նկատում, վերադառնում էր տուն, իսկ հետո ագենտների միջոցով ստանում ենք լուրեր, որ նա հանդիպել այսինչի հետ, այսինչի հետ, մյուսի հետ, բայց դրանք չէին կարող, հետո Իվան Իվանիչը հանձնարարեց մեզ այդ բանը։ Մենք էլ սկսանք աշխատել, մոտ մեր շաբաթ 10 օր աշխատում էինք և նորից ոչ մի բան չէին կարողանում իր կապերը հաստատել, նորից ագենտուրայի միջոցով ստանում ենք, որ նա հանդիպել է, ուրեմն մենք խորհուրդ արեցինք գրուպայի հետ, սկսեցինք մտածել ինչ անենք, ուրեմն բարձրացանք կտուրները ծառերի վրա, ուզում ենք տեսնենք վակում ինչ է կատարվում, և մի օր հանկարծ տեսանք 2 հոգի նման ինչպես մի կաթիլ, ջուր,
Դու մի ասա դրանք եղբայրներ էին, ինչպես ասում եմ, բլիզնեցի, տեսանք, ահա, ուրեմն մեկը դուրս էր գալիս, Նարուշկեն գնում էր իր հետևից, իսկ մեկը, որ մնում էր, ազատ էր, գնում էր հանդիպումները կատարում, այդպեսով մենք կարողացանք այդ բանը իմանալ, բոլոր իր ագենտուրայի կետերը հասկանալ, որտեղ է գտնվում, և հետո իհարկե ինքը իրան ձերբակալեցին։ 42 թվին Իվան Իվանչը իմացավ, որ անգլացիները ստեղծել են հետախուզության разведшкола, որտեղ պատրաստում են, հավաքում էին մարդկանց, որը ռուսերենը տիրապետում էին, և ընդեղ, ուրեմն, դասավանդումը գնում էր 6 ամիս, 6 ամսվա ընթացքում նրանք ամեն ինչ տալիս էին, ինչ որ պետք է, հետո այդ ավարտողներին ուղարկում էին Հնդկաստան, ընդեղից ինքնաթիռով պարաշուտով իջացնում էին Անդրակովկազյան ռեսպուբլիկների մեջ, և նրանք գործ էին տանում մեր դեմ, չնայած որ նրանք մեզ դաշնակից էին պատերազմի ժամանակ։ Ուրեմն Իվան Իվանչի կարգադրության ինձ հաջողվեց այդ դպրոցը ընդունվել, և ես 6 ամիս ընդեղ անցկացրեցի, այդ ժամանակում բոլոր իրանց ներկա ուսանողների, չնայած որ շատ ընդեղ կոնսպիրատիվ էր ամեն ինչ, 2-2 հոգի էին ամեն մեր խմբակում, բայց քանի որ դուրսում մենք ունեինք, ուրեմն, մեր խումբը, նրանք միշտ տեսնելով, իմանալով, ամեն ինչ իմանում էին, այդ ֆոտոներ ունեին իրանց բան, և երբ որ իրանց գցում էին էսկո, իհարկե իրանց բռնում էին և ստիպում էին, որ աշխատեին մեզ համար, և այդպեսով դպրոցը աշխատում էր, ինչպես ռուսերեն ասած, խալաստոյի բանով, այդ բան եղավ, հետո վեճ տվեցին այդ դպրոցին։ Բարդու շատ բան սովորեցիր են։ Հա, ես միշտ որտեղ է որ լինեմ, նորից կրկնում եմ, ես շատ շնորհակալ եմ անգլական ռազմետկային, որից ես ստովերեցի ամեն ինչ, ինչ որ պետք էր ես։ Հայրենական պատերազմի տարիներին խորհրդային հետախուզությունը ապահովել է բազմաթիվ կարևոր միջոցառումների անվտանգությունը։ Դրանց մեջ առանձնանում էր 1943 թվականին Թեհրանում անցկացվելիք 3 դաշնակից պետությունների ղեկավարների կոնֆերանսը։ Հիտլերյան Գերմանիան գիտեր այդ մասին և պատրաստվում էր մահապորձ կազմակերպել նրա բոլոր մասնակիցների, հատկապես դաշնակից երկրների ղեկավարների նկատմամբ։ Հեռավոր թռիչք, այդպիսին էր այն դիվերսիոն ահաբեկչական գործողության կոդային անվանումը, որը գերգախնիության պայմաններում մշակվել էր SS-ի հիմքի վրա Դանիայի մայրաքաղաք Կոպենհագենում։ Մեծ երյակի ղեկավարների դեմ նախապատրաստվող մահապորձի մասին խորհրդային հետախուզությունը արդեն տեղեկացվել էր։ Հեռավոր թռիչ գաղափարի իրականացումը դրվել էր SS-ի շտուրմբանֆյուրեր Օտո Սկորցենիի վրա, որին նացիստական քարոշչությունն անվանում էր գերմանական ցեղի կուրք։ Նա 1943 թվականին փայլուն կերպով կատարելով նացիստական Գերմանիայի ղեկավարության հրամանը, իտալական ալպերի դժվարամատչելի Աբրուցոյից փախցրեց և Գերմանիա հասցրեց իտալացիների կողմից դեռևս գահանկեց չարված Մուսոլինիին, սակայն գերմանական ցեղի բախտը Թեհրանում չբերեց։ 43 թվականին, ինչպես գիտեք, որ Թեհրանում պիտի կայանար կոնֆերենսը Ստալինի, Ռուզվելտի և Չերչիլի մասնակցությամբ, այդ ժամանակ Իվան Իվանչը լուր իմացավ, Կուզնիցով հայտնի ռազվեդչիկ կար, Նիկոլայ Կուզնիցովը, մենք 3-4 ամիս առաջ 90 ամյակը տոնեցինք, գնացինք, մասնակցեցինք տոնակատարության, լուր տվեց, որ կոնֆերանսիայի ժամանակ ֆաշիստները պատրաստվում են ոչնչացնել այդ 3 հանձնավորությունը, դրա համար Իվան Իվանչը ամեն ջանքը դրեց, շատ դժվար գործ էր, բայց նա կարողացավ կազմակերպել բոլորին, բոլոր ռեզիդենտուրան, և իհարկե մեր խումբն էլ մասնակցեց, որ մենք կարողացանք այդ կոնֆերենսը անվտանգ անցնել։ Ուրեմն, ինչպես ասել, երևի մեր խումբը բախտավոր էր, որ առաջի հերթին մենք իմացանք, որտեղ են
դեսանտ իջացրել ֆաշիստները, դեսանտ, առաջի դեսանտը բոլորը ռադիստներ էին, նրանք պիտի պլացդարմ կազմակերպեն, որ հաջող դեսանտը, որոնք պիտի ոչնչացնեն տրոյկային, և այդ հաջող դեսանտը պիտի ղեկավարել հայտնի Օտո Սկորցենիա, նա որ Մուսոլինին բանդից ազատեց 43 թվականներին։ Ուրեմն մենք երբ որ իմացանք որտեղ է դեսանտը, անգլացիները կարողացան այդ դեսանտներին տեղի իմանալ, մեզ չասեցին, բայց մենք էլ իմացանք, դրա համար անգլացիները ստիպված եղան, որ մենք էլ մասնակցենք։ Այդ դեսանտը 6 հոգից էր, նրանք կապ էին հաստատել Բերլինի հետ, դե մենք արդեն կազմակերպեցինք Բելինգատը, բան ամբողջ իրանց կապերը գիտենք, և մի օր վերցրեցինք այդ դեսանտը, և ստիպեցինք իրանց, որ աշխատեն մեր կալպակի տակ։ Բայց իհարկե այդ ռադիուսներն էլ հմուտ մարդիկ էին, նրանք կարողացան նշան ուղարկեն Բերլին, որ աշխատում են կալպակի տակ, դրա համար գերմանացիները արդեն երկրորդ դեսանտը չիջացեն, որտեղ տեսան, որ անտուշ չի գալիս դրանից։ Այդպեսով ուրեմն այդ կոնֆերենսը հանգիստ անցավ։ Մենք անընդհատ խնդրում էինք, որ մեզ թույլ տան, որ մենք վերադառնանք հայրենիք, բայց մեզ ասում էին սպասեք, դեր ժամանակը չի, դուք դեր էստեղ պետք եք։ 1951 թվին մենք վերադարձանք հայրենիք, Երևան եկանք և ընդունվեցինք Օտար լեզուների ինստիտուտում։ Հրաչեի մտքով տու, որի մայրը արդու, տեսլեի այլարում, կարոտով ես արհում, ուրամեն մի գարուն ճարերով, վարարում, կարգաչում էր սարերում, երդանեի այլարում, կարոտով ես արհում, ուրամեն մի գարուն ճարերով, դժվար էր առաջի ժամանակների ինստիտուտում, մեկ տարի մենք համարյա թե ոչ մի տեղ չէինք գրում, անընդհատ պարապում էինք, որովհետև շատ առարկաները, որ այստեղ անցնում էին դպրոցներում, մենք այնտեղ չէինք անցնում, մենք պարսկական դպրոց ենք ավարտել այնտեղ։ Մարքսիզմ, լենինիզմ, հա, ոչինչ չգիտեին, քրականություն, ռուսական, դպրոցից արդեն իրանք գիտեին այդ բաները, բայց մենք չգիտեինք, ուրեմն պարապում էինք անընդհատ, մեր ընկերներն էլ օգնում էին մեզի, բայց շատ հաճոխ ավարտեցինք, մենք էստեղ ունեցանք, ծանոթացանք մեր ընկերուհիների հետ, որոնց հետ մինչև հիմա 50 տարի մենք իրանց հետ ընկերություն ենք անում, և շատ-շատ իրանց սիրում ենք։ Իմ հիշողությունները այն լավ երիտասարդ տարիների հիշողություն էին, երբ որ նոր ընդունվել էի ես առաջի տարիներ Օտար լեզուների ինստիտուտ, դա 50-ական թվերի սկզբերն էր, և ծանոթացա տեսա Գոհարիկին և Ժորային, դրանք մի շատ գեղեցիկ զույգ էր, երիտասարդներ, շատ գեղեցիկ, շատ համեստ, շատ մարդկային, մարդամոտ, և մենք բոլորս նրանցով հիանում էինք, հիանում էինք, թե ինչ հիանալի, ինչ գեղեցիկ զույգ է այստեղ մեր կողքին։ Պետք է ասեմ, որ նրանք ոչինչով մեզանից չէին տարբերվում, մեր նման գալիս էին ամեն օր, շատ դաբրասովիսնը, գալիս էին ինստիտուտ, պարապում, բոլոր դասերին նստում, շատ լավ սովորում, բայց նրանք ունեին մի առավելություն, որը ինձ միշտ հուզում էր, և ես մտածում էի կյանքում այդ առավելությունից կկարողանամ օգտվել, թե ոչ, նրանց իրանք էր տրված ռեկտորի դուրը, երբ ուզեն բացանեն և մտնեն նրա մոտ։ Ակամայից հարց էի տալի, ինչու է, երևի, որովհետև նրանք ինչ-որ արդեն ամուսիններ են, այդ իրանքը ձեռք են բերել, կամ նրանք շատ խելացի են, դա երևում է, լավ են սովորում, ու դա ինչ-որ ձևով մեր բոլորի վրա ազդում էր, ասում էինք, մենք էլ բարձրանանք, հասնենք այդ բանին։
Բայց հետաքրքիր բան տեղի ունեցավ, եւ տարիներ անց ես ինքս իմ աշխատանքով ինչ որ առաջադիմեցի եւ իրավունք ստացա ռեկտորի դուր բացանել կամ մի քիչ ավելի բարձրների, ամեն անգամ ես ինձ նշում եի այն բանը, որ դա նույն ձևով չի ընթանում, ինչ որ նրանց ես միշտ հիշել եմ այդ, ինչ որ նրանց դուր բացանելու իրավունքը ուրիշ էր։ Այսօր ես, երբ որ հետադարձայած գցեցի, ես հասկացա, նրանք իրենց կյանքով նվաճել էին այդ իրավունքը, դեռ նոր ուսանող դարած, նրանք արդեն անցել էին մի շատ գեղեցիկ, շատ ծանր, շատ լուրջ ուղի, եւ այդ անցած ուղին նրանց թույլ էր տալ այդ անել, բայց գուցե ուրիշ այլ կերպաներ, նրանք անում էին դա շատ համեստորեն, եթե դա պետք էր, ստաստոյնստվում է դա ստեղովես։ Մի այլ բան, որը ես չեմ կարող մոռանալ այն տարիներից, երևի ծիծաղելի կթվա, ես հաճախ դա ասել եմ եւ Ժորային եւ Գոհարիկին, ինձ վրա շատ մեծ տպավորություն էր թողում, որ դանք միշտ իրար ձեռք բռնած էին մանգալի։ Ինձ այն երիտասարդ տարիներին թվում էր, որ դա ինչ-որ սիրո մեծ նշան է, եւ ելի շատ դուրս գալիս էր, որովհետեւ այդ տարիներին Երևանում դա ընդունված չէր եւ մենք չէինք տեսել այդպես բան։ Եվ Ժորան ու Գոհարիկը կարծես ինչ որ յուրահատուկ մարդիկ էին, ուրիշ աշխարից եկած, այսպես ձեռքի բռնած էին քայլում։ Միշտ ամենուր, ամենտեղ այդպիսի բան չի եղել, որ նրանք իրա ձեռք բռնած չլինեին։ Երբ ես այդպես ձեռք բռնելու իրավունք ունեցա, դա սիրահարվածություն էր, դա կյանք էր, ես էլի ամեն անգամ հիշում եմ, որ սա ինչ որ այն ձևով չի, սա ինչ որ ուրիշ բան է։ Հիմա նորից հասկացա, այդ միայն սեր չէր, մի վապլաշենի լուբվի, վզայիմապանիմանի, դրուժբի, դա ուրիշ բան էր, այսօր ես հասկացա, նրանք այնպիսի ուղի էին անցել, որ նրանց անհրաժեշտ էր միշտ իրար անցկացնել, ոտեցի բիատոկի, որ ես քո կողքին եմ, ես քո հենարանն եմ, Գոհարիկն էլ էր նան այդ հաղորդում, որ ես քեզ հետ եմ, ուր էլ գնաս, նրանք պետք է իրար ձեռքը բռնած լինեին, որ իրար կարողանային հաղորդել այդ ամենը, ոչ միայն սեր, ոչ միայն հարգանք, ոչ միայն միասին լինելու, նրանք պետք է հաղորդեին, որ մենք միասին ենք, չանհանգստանաս, ես քո հենարանն եմ։ Այսօր ես այդպես եմ ընկալում, այլ կերպ չէր կարող լինել, որ դրանք ռոպե չունեին, որ իրար հանկարծ թողնեին։ 56 թվին մենք վերջացրեցինք, եւ դրանից հետո Մոսկվայից մեզ հրավիրեցին, որ մենք գնանք, եւ առաջարկեցին արդեն երկրորդ էտապը, որ գնանք աշխատանքի, եւ մենք իհարկե համաձայնվեցինք, եւ մեր երկրորդ էտապը սկսվեց, աշխատեցինք 29 տարի։ Ապագա ուրեմն մեր գործը շատ ավելի իհարկե դժվար էր, շատ ավելի լուրջ էր, քան թե Պարսկաստանում, քանի որ Պարսկաստանում երբ որ աշխատում էինք, առաջին հերթին մինչև 47 թիվը մեր զորքը ընդեղ կանգնած էր, կա մեկ։ Հետո արդեն մենք ընդեղի քաղաքացիներ էինք բան, իսկ հետո որ ապագայում աշխատում ենք, մեր տարբեր երկրների քաղաքացի ենք եղել, եւ աշխատանք իհարկե դժվար էր, ամեն մի համար լեգենդա էր պետք, եւ առաջ անգամ երբ որ մենք դուրս եկանք, ուրեմն հանդիպեցինք մի երկրում մի հատ պարսկական գեներալ, որը թագավորի ադյուտանտներ, երիտասարդ կին ուներ, մենք ուրեմն հանդիպեցինք հոթելում, և ծանոթացանք, ընկերություն սկսեցինք անել, քանի որ նույն քաղաքացիներ ենք, մենք պարսկահպատակ ենք, այն ժամանակ, հա, դա սկիզբն է, բայց լեգենդայով մենք մեր երկրի իբրտեն մենք ապրել ենք այդ 5 տարին այդ երկրում, Պարսկաստանից, որ ծածկեինք Հայաստանում գտնվող ժամանցքը, տակ, դրա համար լեգենդան այդ էր, որ մենք այդ լեզուն գիտեինք, և հանկարծ այդ գեներալ հարցում էր, դուք որտեղ եք ապրում, մենք ասա այսինչ երկրում բան, և հանկարծ մի օր, մի ամիս անցավ, ինքը մաքուր այդ լեզվով սկսեց մեզ հետ խոսելը, մենք չգիտեինք, ոչ մի բարձ չգիտեինք, մենք բարձ չգիտեինք, դու միացա ինքը բան էր եղել, այդ երկրում ակադեմիա է ավարտել զինվորական, դրա համար լավ տիրապետում էր այդ լեզվով, ես ոչ, նա ասում էր, ես ասում եմ,
Սի, վեր դշուրը կա, լսի ասպակ, վեց տարի դու հետ երկնում ապել ես մենակ սիսի ես սովորել, բե իհարկ եստեղ մի ռոպե հրավալ, ունես կանի վարկյանների հարցը, լրություն պան, հետո ես ասել լավ, ես հետո կեզ կպատնեմ պատմությունը պան, ինքն էլ ուրեմն առաջ ընկավ, ասում է, ես հասկացամ, ասում է, դուք թուդեի մարդիկ եք, փախել եք Պարսկաստանի, մենք էլ բռնեցեք եք պան, ասում է, մենք երիտասարդ ենք եղել, խետները շատ չէ հասնում էդ թուդեի հոսանքի մեջ ընկանք, պան, ասում է, դուք կկաք Պարսկաստան, ոչ ոք ձեզ ձեր չի, ասում է, ես ձեզ ճանաչացի, դուք լավ մարդիկ եք, ասում է, եւ կապրեք, կաշխատեք, ամեն ինչ կանեք, ասում է, շատ լավ, թե չէ մեզ են արդեն սզվել ենք այստեղից տարապանքներից այստեղ, ընդեղ գնապան, ու այդպես շատ հաջող անցավ ու մենք հետո գնացինք արդեն։ Երբ որ հյուրեր են գալիս մեզ մոտ, ես չեմ մանում առասարակ գլուգովալ չեմ սիրում, բայց դա այն դեպքն է, երբ ես ուրեմն սկսում եմ գլուգովալ, այն տեսակետից, որ հյուրերին, երբ որ տանում ենք ենթադրենք այս մոնումենտի այգին, ես միշտ տանում եմ այն, ուրեմն, տեղ որտեղ գրված են հերոսների անունները և ասում եմ, որ տեսեք, այս Վարդանյանը, Սովետական Միության հերոսը, իմ ամենամոտ ընկերներիցն է, ամենամոտ ընկերն է, և մեր ժողովրդը պիտի պարծենա այդպիսի հերոսներով։ Նա, ես պետք է ավելացնեմ, որ նա իսկական հայ է, նա Հայաստանի, ուրեմն, մեծ պատրիոտ է Հայաստանի, նա Հայաստանի համար անում է ամեն ինչ։ Ես հիշում եմ, որ երբ որ ես դեռ աշխատում էի մինիստրների խորհրդում, բավականին բարձր պաշտոնների, մեր պետական անվտանգության կոմիտեի պետը, այն ժամանակ Յուզբաշյանն էր, նա միշտ հանդիպելուց ասում էր, դուք չգիտեք, ինչքան բան է անում մեզ համար Գևորգ Անդրեիչը, ուրեմն Գևորգ Անդրեիչը օգնում էր և սրտանց, ոնց որ ասում են, օգնում էր այն ժամանակ, չնայած կարող էր ստերևույթին, ինչքան ես գինեմ և չանել այդ բանը, բայց նա օգնում էր միշտ և օգնում էր արդեն այս վերջին 10 տարվա ընթացքում և միջով օրս ինձ թվում է նա բավականին մեծ հարգանք և պատիվ ունի այստեղ Հայաստանում, չնայած Հայաստանում ինքը անմիջապես չի աշխատել, բայց Հայաստանի համար պատրաստ է անել ամեն ինչ։ Իհարկե, մեր աշխատանքի մեջ ամեն ինչը հեշտությամբ չի անցել, շատ դժվար պահեր է եղել մեր կյանքումը։ Մեկ անգամ, երբ որ մենք գնացել էինք մեր ուրիշ երկիր, որտեղ որ ապրում էինք, ընդեղից գնացել էինք մեր շատ կարճ ժամանակով ուրիշ երկիր և պետք է հանդիպեինք շատ կարևոր մարդկանց հետ, մենք ապրում էինք նորից հյուրանոցում և գիշերվա ժամը 12-ին մենք ստացանք հեռակիր, որտեղ հայտնում էին, որ իմ հայրս մահացել է։ Դե դուք պատկերացրեք այդ ինչ կզգաս օտար երկրում և դու չես կարող գնաս վերադառնաս, որ քո վերջի պարտ կկատարես և մասնակցես այդ տխուր դեպքին։ Իհարկե ես 2 օր փակվեցի այդ հյուրանոցի մեջ, չէի կարող ոչ մարդ տեսնեին, ոչ խոսեին, բայց արդեն 3-րդ օրը պարտավոր էի դուրս գայի, որտեղ պետք է հանդիպեինք այնպես մարդկանց, որոնց համար եկել էինք և պետք է գործը վերջացնեինք։ Հակնվեցի, գնացի, պարտավոր ծիծաղեցի, խոսեցի իրանց հետ, շատ դժվար էր։ Գևորգն էլ իր մամային, իրան չկարողացավ ճանապար դնել, как бы сказать, последний путь, չկարողացավ ճանապար դնել, այստեղ չէինք։ Այս մոմենտներ շատ է եղել։
Երկար տարիներ խորհրդային միության գաղտնակից հետախուզությունը ղեկավարած գեներալ-մայոր Յուրի Դրոզդովը իր հորինվածքը բացառվում է գրքում հիշում է. Երբ խորհրդային միության կոմունիստական կուսակցության կենտկոմում եւ նախարարների խորհրդում նախապես ծանոթացան պարգեւատրման համար ներկայացված նյութերին, ապա ցնցվեցին նրանից, թե ինչ արդյունքների կարող է հասնել եւ ինչ կարող է արարել գաղտնակից հետախույզի կենտրոնացված եւ նպատակասլաց կամքը։ Ինձ մոտ սեղանի վրա դրված էր ԽՍՀՄ Գերագույն խորհրդի նախագահության որոշումը եւ մոտավորապես 2 ժամ անց անրին կամ անիտան պետք է կապի դուրս գային, ստանային եւ վերցանային հրագիրը։ Ինչպիսի տեքստ գրել։ Որոշեցինք չոր եւ հասարակ։ ԽՍՀՄ Գերագույն խորհրդի նախագահության որոշմամբ հայրենիքի հատուկ հանձնարարությունները կատարելու համար ձեզ շնորվել է խորհրդային միության հերոսի կոչում։ Անիտան պարգևատրվել է մարտական կարմիր դրոշի իշխանանշանով։ Շնորհավորում ենք, ցանկանում ենք հաջողություններ աշխատանքում, կենտրոն։ Աշխատանքային հարցեր ծածկագրում այս անգամ չկային։ Դա մի ուրախալի օր էր մեզ համար, դա 84 թիվն էր, հունիս ամիսը, գոհար առհասարակ գոհարներ ամբողջ հրագրները բռնում, բայց այդ օր ինչ-որ խոհանոցում գործ շատ ուներ, զբաղված էր, ես նստեցի, ուրեմն բռնեցի, շատ կարճ հրագիր էր, իսկ երբ որ հրագիրը կարճ է լինում, մեզ համար դա նոր լավ չէ, այսինքն ինչպես, կամ մեզ ասում են վտանգ կա, որ դուք պետք է շուտ դերից մեկնեք, կամ են մի դժբախտ լուր են տալիս մեր ծնողների, ազգականների, կամ ընկերների համար, որտեղ մենք պայմանավորվել ենք կենտրոնի հետ, որ անպայման ոչինչ մեզանից թաքուն չպահեն, եթե որևէ մեկ դեպ պատահում, մեզ լուր տա, եւ նրանք լուր էին տալիս։ Ու ես այդ հրագիրը, ուրեմն շատ կարճ հրագիր, սկսեցի կարդալ, հետո գոհար ինձ ասում է, որ դու սպիտակես դեմքը տասում, ինքն է վախեցավ այդ ժամանակ, ես կարդում եմ, աչքերից չեմ ավատում, որ ձեզ, ուրեմն Սովետական Միության հերոսի կոչում են տվել, իսկ ուղար Լևանովնային, ուրեմն կարմիր դրոշի օրդենը, չնայած որ նա նախքան էր ուներ մեդալներ օրդեներ, բայց սա մեծ օրդեն էր մանավանդ այդ ժամանակ, իսկ ես առհասարակ չէիմ հավատում աչքերից, քանի որ այդ առաջի անգամն էր պատերազմից հետո, որ այդպես հերոսի կոչում տան, առաջի անգամն էր, 45 թվականից հետո, 84, քանի տարի այլ են, մոտ 40 տարի վեր, հա, ու դրա համար 2-3 անգամ, հետո հիմա տալիս եմ գոհարին, ասում եմ կարդա, ասում է չէ, չեմ կարդա, այնտեղ երբ վատ բան կա, ասա, միշտ վատ բան ես, ասում է ասա, այ ոնց ասեմ, ասեմ, խոսել չի կարելի, ու ստիպեցի, տվեցի կարդաց, դեռ շուտ վառեցինք, հավաքեցինք ռեստորան, լավ նստեցինք, տոնեցինք, շամպանսկի բացեցինք, որտեղ դա պես համար շատ, այդպես օրը միջև հիմա միշտ հիշում եք ինչպես է։ Դե աշխարհում ոչ մի երկիր չկա, որ հետախուզություն չունենա, որտեղ դա երկիր չի, դա կարևորություն չի, որտեղ հետախուզությունը շատ կարևոր է բոլոր երկրների համար, դրա համար մեր Հայաստանի համար էր դա շատ կարևոր է, ես ուրախ եմ, որ ղեկավարությունը դա հասկացել է եւ հիմա մեծ ուշադրություն է դարձնում, բայց էլ ավելի պիտի ուշադրություն դարձեն, քանի որ հետախուզությունն է, որ որոշում է թե ներքին, թե արտաքին պոլիտիկայի ուղումը, շեղումը, եւ հետախուզության մեջ պետք է միայն լինեն այն մարդիկ, որ սիրում են այդ աշխատանքը, հարկում են այդ աշխատանքը, նվիրված են այդ աշխատանքին, եւ առաջի հերթին պետք է հայրենասեր լինեն, պատրիոտ լինեն, որ կարողանան աշխատել։